Պարզվում է ՔՊ-ում վարչության նախորդ նիստերից մեկի ժամանակ, երբ Փաշինյանն ասել է, որ 2026-ի նախընտրական շտաբի պետ պետք է ընտրենք, բազում ՔՊ-ականներ ինքնառաջադրվել են՝ Գևորգ Պապոյանը, Արայիկ Հարությունյանը, Ալեն Սիմոնյանը եւ ուրիշներ։ Սակայն վերջին նիստի ժամանակ արդեն պաշտոնապես միայն 2 հոգի առաջադրվել Գևորգ Պապոյանն ու Արայիկ Հարությունյանը։ Քվեարկության արդյունքում ձայների մեծամասնությունը ստացել է Արայիկ Հարությունյանը, թեպետ Պապոյանը կուսակցության վարչության ընտրությունների արդյունքներով երկրորդն է Փաշինյանից հետո։ Իսկ թե ինչպես է Հարությունյանն արժանացել վերնախավի համակրանքին, ասացին, որ աշխատակազմի ղեկավարները որպես կանոն գորշ կարդինալներ են եւ տիրապետում են ներկուրիսային անցուդարձին։ ՀՀ քրեակատարողական հիմնարկներում բառի բուն իմաստով քաոս է։ Օրերս արդի ՔԿՀ-ում բունտ էր։ Քրեական ենթամշակույթ կրող 3 դատապարտյալի տեղափոխել էին այլ ՔԿՀ-ներ, որից հետո կալանավորներն անհնազանդության էին դիմել։ ՔԿԾ-ն բարձաբանում տարածեց, որ արդի ՔԿՀ-ում քրեական ենթամշակույթի արգելված իրերի դեմ պայքարի, խցերից չթույլատրված առարկաների եւ կահույքի դուրսբերման աշխատանքները ազատազրկվածների մոտ առաջացրել են դժգոհություններ։ Տեղեկացանք, որ պաշտոնանկ է արվել ՔԿՀ պետ արդարադատության գնդապետ Լևոն Հովհաննիսյանը։ Նա 2024 թվականի մայիսին էր նշանակվել։ Սակայն Սրփուի Գալյանի ընկերուհին ԿԿԾ պետ Ծովինար Թադևոսյանը կրքերը հանդարտեցնելու համար պաշտոնանկ է արել նրան։ Որոշ տեղեկություններով նոր պետ է նշանակվելու Սևան ՔԿ-ի պետ Արտակ Ղազարյանը։ Եկեղեցի իշխանություն հակամարտության ընթացքը Նիկոլ Փաշինյանի համար ոչ բարեհաճ հուն է մտել, ինչպես ԿՊՀ-ականներն են բնորոշում, Փաշինյանը պատային իրավիճակում է հայտնվել եւ անգամ իրենց համար է անհասկանալի, թե որն է լինելու սրանից ելքը։ Մի բան փաստ է, որ Փաշինյանը նահանջի ցանկություն չունի եւ չի էլ կարող կեսճամփից հետ դառնալ։ Սրանով է նաեւ պայմանավորված այս կիրակի կրկին պատարագի մասնակցելու հայտարարությունը։ Գրել ենք, որ Հովանավանքում անցած կիրակի օրը նախկին քահանա այժմ աշխարհիկ Ստեփան Ասատրյանի մատուցած պատարագից հետո Նիկոլ Փաշինյանը ցնցումների մեջ է ընկել, տեսնելով, որ իր հակաեկեղեցական արշավը հանրությունը մերժում է, եւ Հովանավանքում մի քանի 100 քաղաքացի էր հավաքվել, այն էլ վարչական ռեսուրսի միջոցով, իսկ ներկաների մեծ մասն ուժային կառույցի աշխատակիցներ էին քաղաքացիական հագուստով։ Եվ սա այն պարագայում, որ պատարագից մեկ օր առաջ էլ համացանց էին նետվել Աշրակ Սրբազանին վերագրվող տեսանյութերը։ Որոշ ԿՊՀ-ականների կարծիքով գալիք հավաքի մասին հայտարարությամբ եւ իր մասնակցությամբ Փաշինյանը մի քանի խնդիր է լուծելու։ Երկրորդ շանսն է տալու թիմակիցներին, որ հասկանա, թե ովքեր են պատրաստ անվարան կատարել իր ցանկացած հանձնարարություն ուղիղ ասված թե ցանկության տեսքով։ Կարճ ասած, Փաշինյանը մահապարտներ է հավաքում, որ հետը տանի իշխանության հաջորդ ժամկետ։ Բանն այն է, որ անցած պատարագին ԿՊ ղեկավար կազմից հաշված մարդիկ են եղել նրա կողքին, ասում են հենց այդ փաստն է նա բավականին ծանր տարել։ Հովանավանքում էին Գևորգ Պապոյանը, Սուրեն Պապիկյանը, Արմեն Խաչատրյանը, Արուս Մանավազյանը, Ալխազ Ղազարյանը, մի շարք համայնքապետեր, մարզպետներ։ Ներկուսակցական չիստկայից բացի երկրորդ հավաքը նաև կլեգի դիմացնի Տեր Արամի գոյությունն ու վտանգավոր նախադեպ կստեղծի, որ այլ թեմերում եկեղեցիներում էլ քահանաները հանգիստ հեռանան մայրաթորից, վստահ լինելով, որ կշարունակեն իրենց գործունեությունը ՔՊ գահակալության տակ, եւ այդ մանր քայլերով կարելի կլինի քանդել եկեղեցին։